Պաշտոնական այցով Ռուսաստանի Դաշնությունում գտնվող Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի գլխավորած պատվիրակությունը ընդլայնված կազմով հանդիպում ունեցավ ռուս գործընկերների հետ, Դաշնային ժողովի Պետական դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի գլխավորությամբ։ Պետական դումայի նախագահն ընդգծեց, որ երկու երկրների հարաբերությունները շարունակում են զարգանալ հիմնված երկխոսության և ռազմավարական գործընկերության վրա։ Նա հավելեց, որ ռուսական կողմը բարձր է գնահատում և կարևորում է հայ-ռուսական հարաբերությունները, վստահություն հայտնելով, որ համավարակի հաղթահարման ու զուգահեռ շփումները տարբեր մակարդակներում առավել կակտիվանան։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը իր հերթին երկրորդեց, որ հայ-ռուսական փոխգործակցությունը դինամիկ երբով զարգանում է։ Հայաստանի խորհրդարանի խոսնակը ռուս գործընկերներին ներկայացրեց Լեռնային Ղարաբաղի շուրջ առկա իրավիճակը։ Հիշեցրեց, որ մինչ այսօր Ադրբեջանը ամբողջությամբ չի կատարել նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարությամբ նախատեսված ռազմագերիների և այլ պահվող անձանց վերադարձին առնչվող դրույթը։ Անդրադարձ կատարելով Ադրբեջանի զինուժի Հայաստանի Հանրապետության տարածքներ ներխուժելուն, ընդգծվեց Հայաստանի Հանրապետության և ըստ այդմ հապկ պատասխանատվության տարածքի նկատմամբ որևէ ոտնձգության անթույլատրելիությունը։ Կողմերը պայմանավորվածություն ձեռք բերեցին վերոնշյալ հարցերը քննարկել համապատասխան բազմակողմ հարթակներում։ Հանդիպան ընթացքում երկու պատվիրակությունների անդամները մտքեր փոխանակեցին հայ-ռուսական հարաբերությունների օրակարգի, երկկողմ և բազմակողմ հարթակներում մի շարք ուղղություններով հարաբերությունների ընդլայնման շուրջ։ Ռուսաստանի Դաշնություն պաշտոնական այցի շրջանակում Ազգային ժողովի պատվիրակությունը Արարատ Միրզոյանի գլխավորությամբ հարգանքի տուրք մատուցեց հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակին։ Ծաղիկներ խոնարհելով անհայտ զինվորի գերեզմանին։